ես նկատեցի, որ հիմա մեր ընդդիմությունը այսպիսի գիծ է զարգացնում, որ ասում է Հայաստանի կառավարությունը իրականացնում է այն ինչ որ ուզում է Ադրբեջանը եւ Թուրքիան։ Իրականում սա շատ մեծ մոլորություն է, շատ մեծ մոլորություն, եւ սա ցույց է տալիս, թե իմ կարծիքով հայաստանյան իրականությունից կտրված լինելը, որովհետեւ ես այսօր երբ որ այս վերնագրերի շուրջ մտածում էի, ինքս իմ մեջ եւ Աստծո ներկայությամբ ես ինքս ինձ հարց եմ տալիս, իսկ ում ասածով եմ, ում կամքով եմ ես առաջնորդվում, ես առաջնորդվում եմ մեր ժողովրդի կամքով։ Մեր կառավարությունը ես ինքս մեր ժողովրդի կամքով եմ առաջնորդվում։ Ես իմիջիայլոց, օրինակ, հրապարակային ինֆորմացիան վերլուծելով, երևի իմաստ ունի դա անել, ես ենթադրում եմ, որ ոչ մի ղեկավար այնքան շատ բնակավայրում անձամբ չի եղել, ինչքան ես եմ եղել։ Այս շատ կարևոր գործոն է, եւ այսօրվա քաղաքականությունները առանց չափազանցության, առանց չափազանցության, այն քաղաքականությունները, որ մենք այսօր իրականացնում ենք, խաղաղության օրակարգը, իրական Հայաստանի գաղափարախոսությունը, չորրորդ հանրապետության գաղափարը, այդ ամբողջ քաղաքականություն, տարածաշրջանացման եւ խաղաղության այս ռազմավարությունը, բառ առ բառ, նախադասություն առ նախադասություն հավաքագրված են մեր ժողովրդի հետ շփումները։ Սա շատ կարևոր է։